Մայրը հայտնաբերեց, որ իր աղջիկը ծաղրում է աղքատ համադասարանցիներին, մոր այս դասը փոխեց աղջկա կյանքը։ Կանադայից Ամանդա Միչելն ապրում է իր 9-ամյա դստեր, Հաննայի հետ։ Ինչպես եւ նրա հասակակիցները, Հաննան նույնպես դպրոց է հաճախում։ Ընտանիքում կարծես թե ամեն ինչ լավ էր, երբ մայրն իմացավ, որ իր երեխան ծաղրել է համադասարանցի աղջիկներին, քանի որ վերջիններից հագուստը հին կամ հնաոճ է եղել։ Իսկ ամենավատ վերաբերմունքը մշտապես դրսևորել է մի աղքատ տղայի հանդեպ։ Եվ այդ ժամանակ Ամանդան որոշեց դաս տալ դստերը։ Նրա որոշումը չափազանց ազդեցիկ էր։ Ամանդան դստեր սենյակից դուրս բերեց ամեն ինչ՝ ներառյալ կահույքը, գաջետները, խաղալիքները, իսկ անկողնու վրա կինը դրեց հագուստի մի կոմպլեկտ։ Արդյունքում աղջիկը ստիպված էր ամեն օր կրել միևնույն հագուստը, իսկ ամեն երեկո լվանալ այն։ Սա էլ դեռ ամենը չէ, մայրը ստիպեց դստերը 50 անգամ գրել «ես բոլորին լավ կվերաբերվեմ» նախադասությունը։ Հաննան գիտակցեց իր սխալները։ Մի շաբաթ նա իրեն անթերի էր պահում, և մայրը քիչ-քիչ հետ բերեց աղջկա սենյակի իրերը։ Արդյունքում մայրը հասավ իր ուզածին։ Աղջկա պահվածքը լիովին փոխվեց, նա դադարեց նեղացնել մյուս երեխաներին։